Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դեղի ունեցած Արեւմտեան Հայաստանի խորհրդարանի հերթական նիստը։ Ամերիկա Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի արտգործնախարարները քննարկեր են հայ-ատրպէյջանական հակամարտութեան կարգաւորման հարցը։ 10 միլիոն ձար նախաձեռնութեան շրջանակին Հայաստանի Հանրապետության տարածքին մեջ տնկուեր աւելի քան 150,000 տնկի։ 500-600 ատրպէյջանցիներ դեռևս Հայաստանի տարածքի մեջ կգտնվին։ Իրադրությունը լարված կմնա, հայտարարեց Փաշինյանը։ Հայաստան հիմնադրամը հանձնարարձե վերանորոգել Քերոլայն Քոքսի անվան վերականգնողական կենտրոնը։ Արեւմտեան Հայաստանի հրաշալիքները Սասունի Սարեքարան ցավը։ Ասկայն պատկերասրահ արվեստասերներուն ներկայացուց հայ մեծանուն նկարիչներու վերականգնված գդավները։ Հարցազրույց թուրքագետ Տիրան Լոքմակոզեանի հետ։ Դեղի ունեցավ Արեւմտեան Հայաստանի խորհրդարանի հերթական նիստը։ Նիստը նախաձեռնութեան խորհրդարանի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը։ Խորհրդարանը քննարկեց Արգենտինայի մեջ Արեւմտեան Հայաստանի հյուպատոս Գիլերմո Գարամանյանի մայիսի 15-ին կազմակերպած «Ինչը Արեւմտեան Հայաստանը խորաքիրով արցանցքի դաժողովը»։ Հաջորդիվ խորհրդարանը ընդրադարձավ ջավախքի առնչվող հարցին, ձավալվեցան քննարկումներ, սակայն վերջնական հստակեցումները կգայանա հաջորդ շաբաթ։ Հիշեցնենք, որ այսօր դեղի կունենա Արեւմտեան Հայաստանի կառավարության հերթական նիստը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարան Նիփլինգենը Ռուսաստանի Թաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ քննարկած է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտության կարգավորման հարցը։ Արկտիկական խորհրդի նախարարական հանդիպման շրջանակին դեղի ունեցած երկկողմ հանդիպման մանրամասները հայտնել է Ամերիկա Միացյալ Նահանգներու պետդեպարտամենտի ներկայացուցիչ Նեդ Փրայսը։ Պետքարտուղարը ընդգծել է Սուրիայի ժողովրդի համար հումանիտար հասանելիության ապահովման կարևորությունը։ Անոնք քննարկել են նաև դարաձաշրջանային հարցեր, ինչպես նաև Հայաստանի ու Ադրբեջանի միջև հակամարտության երկարադեպ քաղաքական կարգավորման որոնումներու հարցը, հայտնել է Փրայսը։ Անընդգծել է, որ հանդիպմանը Փլինգենը հայտարարած է, որ Ամերիկա Միացյալ Նահանգները կփնտրե ավելի գայուն ու կանխատեսելի հարաբերություններ Մոսկվայի հետ։ 10 միլիոն ձար բնապահպանական նախաձեռնության շրջանակին անդարային կոմիտեի մասնաճյուղերուն մեջ տնկվել է 156,600 ձար։ Արմենպրեսի հարցմանի պատասխան այս մասին հայտնած է Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարության անդարային կոմիտեի նախագահի պաշտոնակատար Արթուր Պետրոսյանը։ 10 միլիոն ձար բնապահպանական նախաձեռնությունը մեկնարկած է 2020 թվականին, սակայն հաշվի առնելով համավարակը, ինչպես նաև սեպտեմբերին սկսած պատերազմը, որոշում կայացած էր տեղափոխել ժամկետը 2021 թվականի վերջ։ Այս տարի ապրիլի ամիս իրականացավ ձարադունք և դնգեցին 156,600 հատ ձար, որ մեծ 1000-ը Լիտվայի կառավարության կողմէ դրամատրված գեչիներն են։ Անոնք դնգվեր են Հայանդար բուագի վանացորի անդարադնդեսության մասնաճյուղի տարածքին մեջ, նշած է Պետրոսյանը։ Հայանդար բուագի կողմէ Հայաստանի Հանրապետության մարզբեդարաններուն և Երևան քաղաքին դրամատրված է 161,480 հատ դնգանույթ, համանքային տարածքներուն, բուրակներուն ու սպասարկիներուն մեջ ձարադունք կատարելու նպատակով։ 2021 թվականի աշնանը նախատեսված է օգտագործել շուրջ 200,000 հատ դնգանույթ։ Օպերատիվ իրադրությունը հայ-ատրպէյջանական սահմանի Սյունիքի և Քեղարքունիքի մարզերուն մեջ փոփոխություն չէ գրած։ Իրադրությունը կշարունակե մնալ լարված։ Այսօր կառավարության նիստի մեկնարկին հայտարարեց վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, արձանագրելով, որ թերևս մոտավորապես 500-600 ատրպէյջանցիներ կգտնվին Հայաստանի տարածքին տարբեր հատվածներու մեջ։ Մերձինված ուժերու գործողություններու դրամապանությունը հետևյալն է. Մարդավարական գործողություններով սահմանափակել ադրբեջանցիներու գործողություններու պոտենցիալը, քաղաքական առումով մեր խնդիրը հետևյալն է՝ թույլ չի տալ, որ իրավիճակը վերահսկողության են թուրսելը, այսինքն առավելագույնը կատարել պատերազմական կամ ռազմական փախման որևէ սցենար բացառելու համար և հասնիլանոր, որ ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները լքեն Հայաստանի տարածքը, ասաց Փաշինյանը։ Ստեփանագերդի Քերոլայն Քոքսի անվան վերականգնողական կենտրոնը իր տեսակով միակն է Արցախի մեջ։ Այս մասին Արցախպրեսին տեղեկացուցին Հայաստան համահայկական հիմնադրամեն։ Կենտրոնը հիմնադրվել 1998 թվականին Բարոնուհի Մեծ Բրիտանիայի լորդերու բալադի անդամ և նախկին փոխոսնակ Քերոլայն Քոքսի նախաձեռնությամբ։ 23 տարի շարունակ կենտրոնը վերականգնողական փուժում իրականացնել է հաշմանդամություն ունեցող անձանց համար, նպաստելով անոնց ինքնուրույնության, անկախությանը, հասարակություն ինտեգրմանը և կյանքի որակը բարելավմանը։ Շուրջ 3 ամիս է, ինչ կենտրոնը վերականգնողական փուժում իրականացնել է նաև Արցախյան երրորդ պատերազմին վիրավորված ինձարայողներու համար։ Կարևորելով այս ռազմավարական նշանակություն ունեցող կենտրոնի կորդունեությունը և հաշվի առնելով կենտրոնի արդիականացման խնդիրը, Հայաստան համահայկական հիմնադրամը նվիրաբերած է մեծականակ բժշկական բարականեր և հանձնարարած է իրականացնելու կենտրոնի վերանորոգումը։
Արեւմտեան Հայաստանի բացման նահանգիս ասուն Կավարին մեջ ձովի մակերևույթեն 2500 մետր բարձրություն ունեցող դաբանանք սարահարթին ծմերը դեղացած ցույնը, որու հաստությունը գահասնի 10 մետրի, եղանագիտակացման զուգընթաց կհալվի եւ կվերածվի սարեքարանցավներու, որոնց բարձրությունը մոտ 3 մետր է, իսկ երկարությունը գահասնի 50 մետրի։ Մոտավորապես 2500 մետր բարձրության վրա գտնվող սարահարթին արդ դեղացած ցույնը գուդակված է, իսկ օդիտակացման հետ կվերածվի թունելներու։ Բնության հրաշքայս թունելները կգրավեն բնասերներու, լուսանգարիչներու, ինչպես նաև դեղապնակներու ուշադրությունը։ Թունել մուտք գործող այցելուներուն դակ եղանակին զովանալու հնարավորություն կգտնեն։ Եթե գցանգանակ տեսնել Արեւմտեան Հայաստանի հարուստ բնության այս հրաշքը, խորհուրդ կուտանք այցելել հնարավորության բարակային։ Հայաստանի ազգային պատկերասրահ վերագանքնել եւ արվեստասերներուն լայն շրջանակին կներկայացնե 20-րդ դարի ագանավոր նկարիչներ Քևորք Փաշինջաղյանը, Մարդիրոս Սարյանի եւ Հակոբ Կոջոյանի գդավները։ Արմենպրեսի հաղորդմամբ ցուցահանդեսի փացման հանդիսավոր արարողությունը դեղի ունեցավ պատկերասրահի ցուցասրահներեն մեկի մեջ։ Ցուցահանդեսը անմիջական գաբունի թանգարաններու միջազգային օրվա այս տարվա խորաքիրի հետ, որն է թանգարաններու աբական վերափոխել եւ վերաիմաստավորել։ Որոշեցինք անդրադառնալ վերագանք նման ու պատկերասրահի պատմության մեջ առաջին անգամ փանալ վերագանքնված ուսանմուշներու ցուցադրություն, նշեց պատկերասրահի դնորեն Մարինա Հակոբյանը։ Հակոբյանի խոսքով ցուցադրությունը չի ներառեր միայն վերագանքնված գդավներ, այլ եւ կներկայացնի վերագանք նման բարդակույն գործընթացը, որ իրականացվեր է մինչեւ վերջնարդյունքին հասնելը։ Փաշինչաղյանի, Սարյանի եւ Գոջոյանի գդավները վերագանքնվեր են 6 ամսվա ընթացքին։ Գդավները ծայրահեղ ձանր վիճակի մեջ եղած են։ Լուրջ աշխատանք կատարված է, որ շնորհիվ գդավները կզարդարեն պատկերասրահի սրահները։ Western Armenia TV-ի եթերով թուրքագետ Տիրան Լոքմակոզեանը խոսեցավ Հայաստանի անվտանգային խնդիրներեն, մասնավորապես Սյունիքի մեջ դիրող իրավիճակեն, վերլուծեց Թուրքիայի կողմի իրականացված քայլերը եւ անոնք, որոնք կարելի է սպասել աբակային։ Անդրադարձավ ՀԱԲԳ-ի կողմի հնարավոր արձագանքներուն, Չինաստանին, Հնդկաստանին կամ Իրանին ռազմական օգնությամբ թիմելու հնարավոր դարբերակներուն։ Թուրքագետը խոսքը եզրափակեց աբակային սպասվող իրադարձություններու կանխատեսումով։ Հարցազրույցը հասանելի է մեր կայքով եւ YouTube-յան ալիքով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Կարին համույթ ամրան քիշերը ստեղծագործությունը։Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաժանորդագրվեք։ Մնացեք խաղաղությամբ։